Որևիցե մեկի մոտ կասկած թող չլինի, որ որևիցե մի ռազմագերի, որևիցե մի մարդ, որը որ հիմա Բաքվի դատարանում այդ, չգիտեմ, այդ ձևական դատավարության ընթացքում ենթարկվում է դատավարության, ամբաստանյալ է հանդիսանում, մեր համար համարվում է անցանկալի անձ եւ մենք չենք զբաղվում։ Իրանք մեր հայրենակիցներն են եւ իրենց վերադարձման հետ կապված բոլոր քայլերը արվել են եւ արվելու են։ Կներես, մի քիչ կարող է սխալ բան եմ ասում, բայց ես այդ գերիներին համարում եմ, որ արդեն իրանք չկան, իր համար չկան։ Իսրայելը, երբ որ տերորիստը վերցնում է ինքնաթիռ, ինքը այդ տերորիստի հետ չի բանակցում, ինքը խփում է այդ ինքնաթիռը։ Իսկ գիտես այդ գերիները ովքեր են։ Գիտեք այդ գերիները ովքեր են։ Ուզեինք ձեզնից լսել։ Այդ են մարդիկ են, որոնք զենքը դրել եւ փախել եւ մոլորվել։ Ես սա բարձր չեմ կարող ասել։ Ձեզ չի հետաքրքրում ինչ այդ գերիների ծնողները հիմա Ինձ էլ շատ է հետաքրքրում, անկեղծ ասած, որովհետեւ այդ մարդիկ գիտեն, որ այդ մարդիկ դասախոսություն են ասում, իրանք զենքը դրել եւ փախել են, հայտնվել են գերության մեջ։